Ես հայ եմ։ Ես քրիստոնյա եմ, ով ապրում է այն հողում, որը պատմական անարտարությամբ զավթվեց թշնամու կողմից։ Զավթեցին Օսմանի սերունդները։ 105 տարի անց էլ Թուրքիան շարունակում է հերքել, որ կոտորել է մեզ։ Իսկ Թուրքը 105 տարի անց էլ շարունակում է սպառնալ մեզ ու մնալ մեր ոխերիմ թշնամի։ Լսում եք ինձ։ Ով դուք այստեղ ապաստան գտած թրքացած հայեր։ Ստապվեք։ Դուրս բերեք գլուխները ձեր այն հողից, որ դեռ թաց է ձեր նախնիների արյան։ Նրանց ոսկորները դեռ հող չի դարձել այն հողում, որի վրա դուք այսօր կանգնած եք։ Ես գիտեմ, որ ձեզանից շատերը իմ հետ համաձայն են, բայց վախենում եք, քանի որ գոյի խնդիր ունեք։ Միայն թե գոյից առավել է հայ լինելը, կյանքից առավել է մեր ժառանգված պատիվը, հայ լինելու ու չծնկելու, չթրկանալու, անցյալը չուրանալու պատիվը։ Ուղեք ձեր մեջքը, քանզի դուք հայ եք, դուք հայ եք։ Մի փախչեք իրները ձեզնից ու ձեր ճակատագրից։ Հայ լինելը հարստություն է, վեհություն, պատիվ, հանջնջելի կնիք։ Եվ ինչու ոչ, մեր բոլորի խաչն ու թուլությունը, որ կտակվել է մեզ Աստծուց, եվ ամոթ նրան, ով կփախչի իր ինքնությունից։ Ես Պոլսում եմ։ Ես այնտեղ եմ, որտեղ մի ժամանակ ապրել, ապա տեղահանվել են իմ նախնիները։ Ես այնտեղ եմ, որտեղից սկսվել է կարմիր կիրակին։ Ես այստեղ եմ, ու ես ինձ կարող եմ թույլ տալ ասել… Հա՞… Ես… Տան… Հայաստան… Բարևներ ու պաչիքներ իմ ամենաթանկին։ Նարեկ, ապեր, ես ուր ես։ Բարև, Նար։ Տեսան քուր։ Տեսա, Նարեկ, բայց չհասկացա, համ էլ բարև, Մանե ջան։ Ես ասամ, թե դու։ Ինչ ես ծանրացնում։ Քուր, ես ու իմ Մանեն նշանվել ենք։ Ո՞նց նշանվել եք։ Այսինքն չեմ հավատում։ Չէ, ինչ կատակ, չտեսար մատանին։ Մանե իս մատին մատանի եմ դրել, դե իհարկե առաջինն էլ քեզ ցույց տվեցի։ Նարեկ, այդպես չի լինի։ Ախր ես հազար անգամ քեզ ասել եմ, պետքա ինձ ասեի, չէ՞ գոնե ես այդտեղ պետքա լինեի։ Միակ մարդն եմ, որ քեզ անընդհատ ասում էի, որ այդ աղջկա մատին պետքա մատանի դնել, ու դու ինձ չես ասել դրա մասին։
Իրականում ես էլ անակնկալի եկա։ Չհասկացա ինչ էր պետք է շտպողականությունը։ Սերը խեղտում ա, քուրս։ Էս հաշիվ չի։ Ես գալու եմ ու մի լավ տեղը տեղին նշանդրեք անենք, հա։ Ինչ նշանդրեք, քուրս։ Մամես հենց այսօր տանելու եմ մեր տոն ու ինձ։ Իրան մի լսի, մերոնք ինձ կսպան է։ Էլի մերոնք ու մերոնք խառնեց իրար։ Լավ, մի խոսքով քուրս, դու կարևորը տեղից շուտ հետ արի։ Մենք համ կերքենք, համ կպարենք, ամեն ինչ էլ կանենք։ Եվ եթե թեկուս ձեզանից մեկի մեջ շատ քիչ, բայց ես կարողացա արթնացնել հային, ուրեմն կարող եմ համարել, որ ես այսօր նույնպես հաղթած եմ։ Ձեզ միշտ իդենտիֆիկացնում են ձեր կրոնով ու էթնիկ ծագման, դա լավ իմացեք, բայց վախմի ապրեք ձեր էթնիկ պատկանելությունից։ Թույլ մի տվեք, որ խառն ամուսնությունները գումարվեն ձեր անհոգ ապրելու ռազմավարությանը, որ որոշ ժամանակ անց կանգնենք ավելի մեծ խնդրի առաջ։ Այլևս հայեր չունենանք Պոլսում։ Բրավո, բրավո, բրավո։ Ում են պետք հայերը Իստանբուլում։ Ում են պետք ո կեղծ ճառերը, փրկության կոչերը, հա, եղբայր։ Իսկ դու ով ես, ինչ ազգ ես։ Մեն թուրքըմ։ Քո նմանները եթե չծանվե, մենք 15 տիվ չենք ունենա։ Հա, իմ նմանները շատ են, այսկ դու մենակ ես։ Բայց ուշ թե շուտ խելքի կգաս, հա, մոլորությունից դուրս կգաս, ու կհասկանաս, որ դու քո հողի վրա ես կանգնած, ու ես քո հայրենիքն ա, ու թուրքի մեջ պետք է միայն բարեկամ ման գաս։ Հա, դու ճիշտ ես, ես իմ հողն ա, ես հողում է հայը ծնվել, ես հողում է հայ արարել, ես հողում է հայ մտավորականը ծնվել, շրջիր Պոլսի փողոցներում, ամենտեղ հայի հետքը կգտնես, այն անջնջելի է։ Գուցե եւ այդ հետքերից մնացել են, բայց զգացողությունները տարբեր են։ Տարբեր։ Այս իրականությունը սպանեց մեր հորը։ Ինչ էլ նայել, ինչպես խոսում էր չվերակագնված արտարությունից։ Այս իրականությունը հարյուրավոր հայ մտավորականների գլխատեց։ Այս իրականությունը նույնիսկ հիմա է շխտում, որ ցեղասպանություն է արել։ Ինչ կարող եմ ասել, անշուշտ վտանգավոր գործ ես բռնել։ Զգույշ եղիր իրականությունից։ Ես ով եմ, որ վախենա։ Մանավանդ, որ լիկը հայ տղեք, արյոց տղեք, ես կյանքի գնով հող եմ պահում, որ քո թուրքը երկրորդ անգամ 15 տիվ չանի։ Ծափարենք երիտասարդին, ծափարենք։ Յոխ։ Երեկոն ավարտված է։ Շնորհակալություն։ Ինչ պետք է անենք, լավ։
տղաս ընտանիք կազմիր, ընտանիք կազմիր և իրականացրու զոհված ճահել հորեղբորդ երազանքները, որ անկատար մնաց, որ պատերազմը խլեց նրանից։ Իմ որդին իր կյանքն ունի, կկազմի իր ընտանիքը ու կիրականացնի իր երազանքները։ Մանես հարսանիքի ու նշանդրեքի ախորժակ ունի, բայց երևի մենք երկուսը մեկում կանենք։ Ամեն ինչ շատ լավ կլինի, մենք ամեն ինչ կանենք, բայց ոչ հիմա։ Ինչի՞ մեզ խանգարող բան կա։ Կարող է պատերազմ սկսվի։ Աստված մի արասցե։ Ականջից լուրեր են ասել։ Ես կուշտ եմ այդ պատերազմից։ Ես մի ամբողջ կյանք դրա մեջ եմ ապրել։ Անգամ անունը չեմ ուզում լսել տանս մեջ։ Հատկապես ես կարևոր պահին։ Ձեր կենաց երեխեքս։ Նաև աղջիկաս կենացով այս խառը օրերին գտնվում է Պոլսում։ Նախնիներին է հիշել։ Թող պատերազմ չլինի, կռիվ չլինի, բայց եթե եղավ, իմ տանսյուները ջայլամի նման գլուխները ավազի մեջ չեն թաքցնի։ Ասկեր, մամ։ Նա քեզ հարվածեց։ Իսկ դու։ Ինչ իսկ դու։ Ասեք ուլ չտվեցի։ Պատասխանել չտվեցի։ Այդ խելագարը չափերել Երևանցել է։ Կասես Օվանը, որ քեզ վրա ձեռք բարձրացնի։ Եղբայրս։ Պաստորեն, դու դրան որպես եղբայր ընդունում ես, հա։ Եթե դարձի գա, այո։ Դատելով ասացներիցդ հասկացա, որ դու Դանիելին լավ չես ճանաչում։ Դա երբեք չի հրաժարվի իրազգությունից ու հետ չի կանգնի իր սկզբունքներից։ Ասեմ ավելի, նա երբեք չի մոռանա ում տղանա ու չի մոռանա հորից ժառանգած իր առաքելությունը։ Դրանից ազատվել է պետք։ Հացում ինչ է եղել, դուր տեսնեմ ինչ ես տեսել։ Արե, մեր երկրում պատերազմը։ Ինչ ես խոսում, ինչ հիմարություն ես կարդացել, ուրա։ Նարե, բոլոր կայքերը այդ մասին են գրում։ Չէ, սուտա չեմ ավատում։ Ասում են անգամ զոհեր ունենք։ Հաչումը մի գնա,
Խնդրում եմ, ինձ մենակ մի թող։ Սպասիր, Մանե, առանց արցունքների խնդրում եմ։ Երեկ մատանին մատս դրեցիր, ինձ երբեք չթողնելու երդում տվեցիր։ Ես տեր եմ իմ երդմանը, Մանե։ Ոնց, պատերազմ գնալով։ Հայրս էլ էր պատերազմ գնացել, ու մեր ընտանիքը քանդվեց, մայրս թողեց մեզ, հայրս անդառնալի հիվանդություններով վերադարձավ պատերազմից։ Բայց բուժվեց, չէ։ Բուժվեց։ Ամեն օր, երբ պապան քնում է, երազում է չարթնանալու մասին, դու ասում ես բուժվեց։ Պատերազմից չեն բուժվում։ Մանե, իմ սիրուն աղջիկ, մենք պատերազմը կհաղթենք, ու դու գրկաբաց կդիմավորես քո հաղթանակած հերոսին։ Հետո մենք կամուսնանանք ու մեր երեխեքը հաստատ կջնջեն պատերազմի հետքը։ Եթե գնաս… Ես կգնամ, բայց սա մատիցը դուրս չի գա։ Լավ կլինի, որ քո սիրած տղեն փակվի տանը, երբ լիքը տղաներ փակ աչքերով գնում են դեպի մահ։ Ես ումից եմ լավը։ Դու իմ համար ամենալավն ես։ Ուրեմն աղոթիր ինձ համար, աղոթիր բոլորիս համար, ու երդվի, որ հավատարիմ կմնաս ու կսպասես ինձ։ Ինչ մլավոց էր, ես էլ գիտեի, թե ուժեղ աղջիկ ունեմ։ Ու երդվում եմ հավատարիմ մնալու սպասել, մենակ թե… Էլ մի շարունակի, այդքան է լրիվ բավարարը։ Պետք է խոստանաս, որ չես բացի։ Նամակը ինչի համար է, դիմացես, նստացես, եթե ինչ-որ բան ունես ասելու, ասա։ Այս նամակում գրված է այն, ինչ է ես հիմա քեզ ասել չեմ կարող։ Ինչ-որ հատուկ ժամանակ այս նամակը կարդալու համար։ Դու կհասկանաս, երբ է ճիշտ ժամանակը։ Տարի հետո նորից կրակեց։ Իզուր, այս անգամ պատերազմը մեր հետ գործ չունի։ Հիմար բաներ ես խոսում, այս պատերազմը ոչ մի հայի չի կարող շրջանցել։ Բայց մենք մեր խաչը արդեն կրել ենք, ես չեմ պատրաստում նորից տանջվել, ես չեմ պատրաստում նորից չապրելով ապրել, վախը սրտումս կպնել դրան ու սպասել, երբ են կիսամերքը տուն բերում կամ անշնչացած մարմինը ինձ անձնում։ Չես հասկանում, ես իմ առաքելությունն է, եթե ես պետքա զոհվեմ, ուրեմն դա իմ ճակատագիրն է։ Քո ճակատագիրը, քո ճակատագիրը, իսկ մենք ով ենք, մենք ով ենք, ինչ դեր ունենք մենք քո կյանքում, ինչ ես դու մեզ քո ճակատագրից առանձնացնում, խոր։ Ինչ ես ուզում, կին արմատ։ Խաղաղ կյանք եմ ուզում։ Խաղաղ կյանք ես ուզում, խաղաղ կյանքի համար պետք է վճարես։ Եթե հիմա 18 տարեկան տղեկն են ընդեղ կանգնած, ուրեմն ես իրավունք չունեմ տունը նստեմ ու քո ասած խաղաղ կյանքը վայելեմ, հասկացա՞ր։ Դու լավ գիտես, որ դու հիմա մեզ մենակ չես կարող թողնել, դու դա լավ գիտես,
Մի ժամանակ երեխեքս արդեն առանց հայր մեծացել են։ Այս անգամ նույն մի կրկնի։ Այս անգամ նույն ձև մի վարվիր, խնդրում եմ։ Նույն սխալները մի կրկնիր։ Մեզ մենակ մի թողոր։ Ես հենց դրա համար էլ գնում եմ։ Ես գնում եմ, որ 30 տարի առաջ ինչ որ պիտի ավարտին հասցնեինք, այսօր հասցնեմ։ Ես գնում եմ, որ վաղվա սերունդը նույն ցավով չանցնի, ոնց որ մենք անցանք ու դեռ անցնում ենք։ Ես գնում եմ վաղվա օրվա ծնվող երեխու համար։ Խնդրում եմ, աղաչում եմ, Խոր ջան, մի գնա, չգնաս, ես էլ ուշ չունեմ ես անգամ դիմանալու, խնդրում եմ, մի գնա։ Շատ ուժում ես, դու այնքան ուժում ես, որ պիտի նոր կյանք պարգևես։ Խոր! Խոր ինձ մամ։ Աստծո օրհնանքը քեզ վրա, Խորեն։ Ամեն։ Աստծո օրհնանքը քեզնից ապակաս։ Խնդրում եմ, մի գնա։ Խնդրում եմ, մի գնա։ Ընտանիքդ մենակ մի թող, այս անգամ հայրեղի։ Խնդրում եմ, մի գնա։ Խնդրում եմ, ընտանիքդ անտեր մի թող։ Եթե մենք տեր կանգնենք մեր երկրին, մեր ընտանիքները անտեր չեն մնա։ Միտղ այդ կործրել ես, պատրաստես մյուսին էլ նվեր տալ պատերազմին։ Կոտրի ես գրժված սողրությունըդ։ Մայրեմ, հարս, մայրեմ, ու ես հպարտանում եմ իմ զավակներով։ Երազես, ես միայն խաղաղության մասին եմ երազում։ Կլինի, ամեն պահին կարող է ավարտվել։ Իսկ եթե չավարտվեց, եթե ապրիլյանի պես մի քանի օր տևեց, եթե զոհեր ունեցանք, ես չեմ ուզում նորից այդ ապրումներ ունենալ։ Նույնը չի կարող լինել,
Այն ժամանակ եղբայրը ծառայում էր ու դու Այն ժամանակ իմ եղբայրն էր կրակի բերանը կանգնած։ Իսկ հիմա մեկ ուրիշի եղբայրն է, մեկ ուրիշի սիրած տղան։ Ու տանսյունն է վտանգված։ Արի լավատես լինենք։ Քանի անգամ է սահմանին իրավիճակը լարվել։ Գրեթե 30 տարի ժողովրդը տանջվեց։ Իսկ ես մեծացա գրադի պայթյունների ներքո։ Ու ամեն անգամ քնելուց մտածում էի, որ չեմ արթնանալու։ Իսկ եթե արթնանալու էի, արթնանում էի այն հույսով, որ հայրս պատերազմից կգար ու ես իրան կգրկեի։ Զանգեցիր ձերոնց, կարողացար գոնե ինչ-որ մեկի հետ կապ հաստատել։ Չէ, ոչ ոք չի պատասխանում։ Ոչ մաման, ոչ Նարեկ ու ես է դրանից ավելի եմ խուճապի մատնվում։ Հա, բանես։ Մամ ջան, ինչ կա, ինչի չէիք պատասխանում։ Մամ, ինչ նորություն կա։ Ասա, որ պապան… Հարս։ Ուր է տղաս։ Իսկ ինչ ես կարծում։ Խորենիս որդին Նարեկը, որի երակներում իմ սերնդի արյունն է հոսում, կարող էր լուրում ունչ նստել տանը։ Երբ հայրենիքը վտանգի մեջ է, երբ կյանքի ու մահու կռիվ է… Ես մի ամբողջ կյանք ապրել եմ ամուսնուս պատերազմին նվիրած։ Դու մատդ մատիտ չտվեցիր, որ ես նույն բախտին չարժանանամ։ Հիմա էլ որդուս ես ուղարկում կրակի բերան։ Իմ ձեռքին ինչ կհարս։ Ես ընդամենը չեմ կանգնել նրա ճանապարհին։ Իսկ ինչի՞ չես կանգնել։ Թե ուզում ես, որ ես էլ քո պես սև ազգեստ մայր դառնամ։ Պետք չի անընդհատ ես խփել իմ սգավոր լինել, հարս։ Այո, ես ամուսին գործերի պատերազմում, ավագ որդի գործերի, բայց ես ինձ չեմ գործրել։ Հպարտությունս և ինքնասիրությունս պահել, որովհետև ես հերոս ավագներ ունեմ։ Եվ հիմա էլ իմ հերոս սերունդը չի թողնի մեր հայրենիքը թշնամու ձեռքին։ Չի թողնի, որ մենք նորից բռնենք գաղտի ճամփան։ Դու չգիտես, թե ինչ բան է գաղտ։ Դու չգիտես, ինչ բան է սեփական տնից ու հողից գաղտելը, տեղահանվելը։ Իսկ դա ես գիտեմ, լավ գիտեմ։ Դու գիտես, դու շատ լավ գիտես, ու մեզ դարձրել ես դրա գերին, անվերջ խոսելով, տեղահանվելուց ու կոտորվելուց։ Հայրենասիրական ճառերով լցնելով ականջները, թե քո երեխեքի թե ինձ։ Դու նրանց զրկել ես իրենց սեփական կյանքից։ Նրանք բոլորը ապրում են քո ուսած կյանքով։ Ուր է հիմա իմ աղջիկը։ Բնականաբար քեզ չի ուզում, որ նա այս օրերին գտնվում է Թուրքիայում։ Ինչի՞։
որովհետև նա էլ ասմբել քո հեքիաթներով։ Իսկ ո իղբայրն ինչով էր սնվել, կասես։ Ես չեմ հորինել պատերազմը։ Պապաս, պապայիս հետ եմ ուզում խոսել։ Հայ ես։ Ես էլ վազեցի ջուր բերեմ, ոնց ես նար, ոնց ես հիմա, չհասկացախր ինչ կատարվեց, մամայիդ հետ խոսեցիր ու ունկար, ոնց ես։ Պապաս գնացել է, պաստորեն քո տված հույսերը ապարդյուն էին, մեր երկրում պատերազմը հիմա, ու ես ինձ չեմ ներում, որ ես Հայաստանում չեմ։ Ներսեք, կարելի է, ես Դանիելն եմ, ես հայեմ, ով ապրում է Պոլսում, բայց իմ սիրտն օգին Հայաստանում է։ Ես էլ ձերպես ցավ եմ ապրում, որ Հայաստանում հիմա պատերազմական վիճակը։ Աղջիկը ոնց որ խառն է, ես կարող եմ ինչ-որ բանով ձեզ օգնել։ Ես ձեզ իհարկե ճանաչեցի, կարծում եմ չկա այնպիսի մի հայ, որ ապրի Ստամբուլում և ձեր մասին չի մանա։ Ես ինքս ամուսնացել եմ և այստեղ եմ տեղափոխվել, իսկ ընկերուհիս… Ընկերուհիս եկել է այստեղ, որ Պոլսո պատրիարքանից նյութեր վերցնի և իր ապու պապերի գերեզմանին այցելի։ Չկան, չեմ պատասխանում, ոչ պապան, ոչ մաման, ոչ Նարեկը։ Ես ինչ կարող եմ ձեր համար անել։ Գնացեք ձեր ղեկավարին, ասեք, որ թող մի քիչ բարի լինի, սովորեցրեք իրանց, որ… Կներեք էլի, ինք ուղակի ձեզ չի ճանաչում։ Խնդրում եմ, ինձ իր անունը կասեք։ Նարե։ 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 Գիտես ինք ով ա։ Ով ուզում ա լինի, ինձ համար հիմա լրիվ մեկա։ Ինձ հիմա պետքը, որ ես Հայաստան գնամ։ Երբեմն ես ինչ չեմ ներում այստեղ ապրելու, այստեղ գործունեություն ծավալելու համար, այն ինչ անում եմ հանուն հայապապանության ոչ ինչ է դարնում, մեղ չգործած լծվում եմ մեղքի զգացումով, երբ քեզ են ուղվում ինչ-որ մեկի մեղադրող աչքերը։ Ամաչում։ Դե արդեն մեծ ենք երեխա ունենալու համար, խոր, արդեն մեծ երեխեք ունենք։ Երկու երեխուց հետո երրորդ երեխեն։ Դու ասխանում ես, Աստված եղեմ ես երրորդն ա տարիս, ուրեմն մի բան գիտի, ես նշանը, ես շատ լավ նշանը։
ոնց Նարեկը։ Շան տղա։ Երկար փակված մնաց, իրան հանգստացա։ Ինչ-որ պատմություն կա կապված ժամացույցի հետ, չեմ հասկանում։ Ժամացույցի պատմությունը պատերազմն է։ Դու դժվար հասկանաս։ Գործի էլի, ուր ես գնում, ասմ եմ պատերազմը։ Հասկացա, պարոն գեներալ։ Տղե դուրա։ Չգիտեմ։ Դու միակ մայրն ես աս աշխարում, որ երբեք չգիտի տղե նուրա։ Զանգի թողտում գա, պատերազմը, ու մինչև կռիվը չավարտվի տնից ոչ մի քայլ, պարզա։ Ինչի կարողա տղու։ Կարողա! Ես ուսադրիները, որ չլիներ, հիմա տղուտ առաջի գծում։ Մի խոսքով զանգի թող շուտ տունգա ու տնից ոչ մի քայլ, մինչը պատերազմը չավարտվի։ Ալո, գոր մի հատ խնդրում եմ, էլի տես ինչ կարելի է անել, Նարեն չի դիմանում, թե երբ պետք է գնա Հայաստան։ Ես ինձ մեղավոր եմ ասկում, որ այստեղ եմ, այս ուղի վրա, որ սրան ձեռքով օգնություն են ուղարկում մեր ծշնամուն։ Ամուսինս ասաց, որ լավագույնը 3 օրից կարող է վերադառնաս Հայաստան, որովհետև իրավիճակը ահավոր լարված է։ Չէ, չէ,
Ես ուզում եմ հնարավորինը շուտ գնալ, ուզում եմ ընտանիքիս հետ լինել։ Հասկացանք, բայց դու էլ ճիշտ հասկացիր։ Առաջին իսկ հնարավորության դեպքում կմեկնես, ամուսինս ամեն ինչ անում է դրա համար։ Իսկ հիմա ժամանակը ճիշտ օգտագործի ու անավարտ գործերդ ավարտին հասցրու։ Գնա պատրիարքարան, պայմանավորվել ենք, չէ՞։ Անավարտ կյանքերը թողած դու անավարտ գործերից ես խոսում։ Եկել հասել ես, չէ՞։ Տեղահանված պոլիցահայության մասին աշխատանյութը հետ պետքա վերցնես, չէ՞։ Տատիկիդ խոսք ես տվել, որ պետքա իրա ապու պապերի գերեզմանին այցելես, չէ՞։ Մի մոռացիր երթմանդ մասին։ Ես ինձ դավաճան եմ ուզկում։ Դու այդ խոսքերով ինձ էլ ես վիրավորում։ Չէ՞ որ ես ամուսնացելու ու իմը Ստամբուլում եմ ապրում։ Դա քո ընտրությունն է։ Ես ինչ եմ։ Թուրք ազգայնականներն են։ Հայաշատ թաղամասերում պտտվում են մարդկանց վախացնելու համար այս օրերին։ Ինչ ես անում։ Ուզում եմ գնամ դուրս ու բղավեմ, որ հայ եմ, տեսնեմ ինչ են անելու։ Դու չես ուզում Հայաստան վերադառնաս։ Ասում եմ լավա, չէ՞, գեներալի տղա լինելը։ Չհասկացա, հետ ինչ էր մտքիդ։ Դեմ, որ պատերազմա ես դու ստեղ կյանք տես վայելու։ Ազիշ ջան, իմ հերը ինքան է կռվե, որ իմ կարիքը ընդհանրապես չկա, ու ինքը տասատե տղա ունենար, տասնը չէին ծառայելու ու պատերազմը չէին գնալու։ Մտավ։ Սրան իրան նամյոքները։ Ճիշտ ասում, ինձնից ինչ տղա մարդ, ուր են տղեքը, տղեքը կռվի դաշտում են։ Թող ավարտվի այս պատերազմը, թող Նարեկս ու բոլոր տղաները հասնեն իրենց սպասողներին։ Thank you.
մինչև երբ ես պատրաստվում խաղալ մեր կյանքի ու անվտանգության հետ։ Երբ ես վերջապես հասկանալու, որ դու իրականության մեջ ոչինչ չես կարողանալու փոխել։ Դա քո կարծիքն է, որ ես փոխելու ցանկություն չունեմ։ Դու ոչ ոք ես հայի դիրքը մեր երկրում բարձրացնելու համար։ Քո ասածը իմ ծրագրերի մեջ է մտնում, իսկ իմ նպատակներն ավելի վեհ են։ Ես մտադիր եմ հասնել արդարության։ Վերջին մարդում շուրթերից լսել էի այդ արտահայտությունը անպարունակ Բաղջյանը նծավ։ Այդ մարդը քեզ տեղ ու դիրք է տվել հասարակության մեջ։ Այդ մարդը հավատացել ու ընդունել է քեզ։ Հայրդ էլ քեզ նման մի ամիտ էր։ Մի ամիտ էր, եթե հավատում էր, որ ես կհրաժարվեմ իմ ազգությունից և կրոնից։ Եթե դու եղբորս մայրը չլիներ, ես մեծ սիրով քեզ կվերադարձնեի Արմատ Նևիտ։ Գնա քո երկիր։ Այնտեղ կարդա ճառերդ և զարմացրու մարդկանց։ Ուզում եմ քեզ զգուշացնել, որ այստեղ երկար կյանք չես ունենա։ Եթե քեզ չգուացնում, այստեղ գրվածը կարող ես և չկարդալ։ Մարե, իմանուշ մարե։ Ցակուկներս, ցակուկներս, ուր գորակ, ուր չքվեցակ այս անգութ աշխարհեն։ Ջան, ես եմ, հա։ Տատ, խնդրում եմ, ինձ ճիշտ ասելի, զանգում եմ, Նարեկին չի պատասխանում, պապա, մաման, ոչ մեկ չեմ պատասխանում։ Ինձ ճիշտ ասա, խնդրում եմ, այդտեղ վիճակը ո՞նց է։ Մինչև գամ հասնեմ Հայաստան։ Նարե ջան, այստեղ ամեն ինչ կարքին է, աղջիկս, դու այդտեղ զգուշ եւ զգոն եղիր։ Մեզ ինչ կարող է լինել, ամեն ինչ հանգիստ է, հանգիստ եղիր, հանգիստ է։ Տատի, պապայի համար եմ անհանգստանում, մաման ասեց, որ գնում է ռազմաճակատ։ Դե, այո, գնացել է, գնացել է, իհարկե գնացել է, բայց դու մի վախեցիր։ Տատ, ոնց չվախենամ, ախր գրում են… Աղջիկս, ամեն գրածի մի հավատա և ամեն կարդացածի բանի տեղ մի դիր։ Տատ, ամենաշատը Նարեկի համար եմ անհանգստանում, զանգում եմ, չի պատասխանում։ Ես հույս ունեմ, որ պապայի օրինակին չի հետևել։ Դե, իհարկե, Նարե ջան, Նարեկը ուր պիտի գնա։ Նարեկը սիրած աղջիկ ունի։ Դա ո՞ չի կարող։ Մեր տունը առանց տղամարդու թողնել և գնալ, չէ, դու հանգիստ եղիր, դու հանգիստ եղիր։ Ոխ, ինչ լավ է, տատ, քեզ հետ խոսեցի, ինձ հանգստացրեցիր։ Ապրես շատ, տատ ջան, դու միակ մարդն ես, որ ինձ հաստատ չի ստի։ Տղուն Նարեկին գիտես,
Հավտանը, պետ չեր գարվածներ ստեղ ինկը։ Ինձ ասել են, որ իրանց ջոկատ ընգելա։ Շրջապակման մեջ, հույսը չկործեն ես, մի մասը վիրավոր է, մի մասը գնացել են դուս բերեն։ Դե ինձ գարաս ասես մոտավորապես որ հատվածումա, իրանց ստեղն ասա։ Խոր են, պետ չի, տղաները գնացել են։ Իմ տղուն ես կգտեմ, դու մենակ տեղն ասա։ Այս է պետք չի ուսկին սուտ կան։ Չէ, ապես չէ, առանց այն էլ ամբողջ օրը ինձ հետ ես անցկացրել ու ուճուրներիդ մենակ ես թողել։ Դու գնա, ես կմտնեմ պատվիարքարան, գնեմ եկեղեցի ու հետո գնեմ տուն, հա՞։ Լավ, դե որ այդպես է, ես գնեմ ամեն ինչ անեմ, որ մեկնումդ ավելի արագ ստանձնի։ Ապրես, դե գնա ուճուրներին պաչի, հա՞։ Բայց խնդրում եմ, զգուշ կլինես։ Այստեղ միայն դու ես, միայն քեզ ունեմ, որ կարող եմ գալ գիրկը դու հանգստանալ, թուլանալ ու թույլ տալ ինձ մտածել, որ ամեն ինչ լավ է լինելու։ Բոլոր նրանք, ովքեր կարծում են, որ հայը մենակի ու հայը խեղճը, չարաչար սխալվում են։ Աստված է դերը մեր ժողովրդի։ Մենք մենակ չենք ու երբեք էլ չենք լինի։ Դուք դա ինձ ասում եք հանգստացնելու համար։ Չէ, ես ինքս ինձ եմ սփոփում Աստծո այդ երկխոսության գալով։ Իսկ ես եկել եմ Աստծուց խնդրելու, աղաչելու, որ Տեր կանգնի իմ ժողովրդին, որ պահապան լինի մեր կռվող զինվորներին։ Դանիել։ Ինչ? Անունս Դանիելը։ Թողեք ես ինքս գնամ, լավ ինձ պետք չի ուղեկցել։ Կներեք հազար անգամ, որ ես այսքան կոպիտ եմ։ Ուղղակի հայրս գնացել է ռազմաճակատ ու ես չարացած եմ։ Օրեն ջան, մենք ամեն ինչ կարող ենք, ես իմ տղուն կգտնեմ։
ձին, որը կռվի դաշտում է միշտ։ Չի հիշեցիր։ Քեզ չի հիշել չի լինի, գեներալ։ Ինչ գեներալ։ Ես էլ քո նման կռվող տղա եմ։ Կռվող տղերքը հիմա կամ հողի տակ են, կամ էլ հաշմանդամի սայլակին։ Ու ոչ գեներալի ուսադիրներով։ Ես իմ երեխուն եմ ուզում։ Եթե դու կատարել ես քոնտրությունը, Խորեն, ես հաշվի կնստեմ քոնտրության հետ, բայց իմ որդուն թույլ չեմ տա գալ քո ճանապարհով։ Նարեկիս տուն ուղարկի։ Թող ես գոնե իմ երեխեքով շրջապատվացի։ Ես արդեն Նարեկին գտել եմ։ Դուր հեռախոսը իրանը։ Սոֆիա, ես իրա տեղը գիտեմ, հիմա գնում եմ իրա մոտ։ Տեսնեմ իրան ու քեզ զանգեմ։ Տղես լավա։ Խորեն, խոսա։ Նարեկիս հետ ամեն ինչ նորմալ է։ Ինչ պիտի լինի։ Ամեն ինչ նորմալ է, նոր է գնացել։ Դե ուրեմն սպասում եմ զանգիդ։ Չէ, ավելի ճիշտ մի անգամից երեխուն տուն ուղարկիր։ Ես քեզ խաբեցի, Սոֆիա։ Թեր Աստված, դուս պիտի գտնեմ։
Ուս պիտի հասցնեմ իր ամորը։ Կգտնեմ։ Բոլոր հիվանդանոցները տակնու վրա կանեմ, բայց կգտնեմ։ Կես կգտնեմ տղես։ Just three, ma.